Ներկայացնում ենք հուլիսի 11-ի կարևոր նորությունների հնգյակը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը 5-7 կառավարության նիստից առաջ հայտնեց, որ 2020 թվականի հունվարի 1-ից Հայաստանում 10%-ով կբարձրանան կենսաթոշակները։ Նախորդային կառավարության դրամփակ նիստում հաստատվել է 2020-2022 թվականների միջնաժամկետ ծախսերի ծրագիրը։ Կարող ենք մի քանի արձանագրում անել։ Այդ քննարկման շրջանակներում որոշում կայացվեց, որ 2020 թվականի հունվարի 1-ից Հայաստանում 10%-ով կբարձրանան կենսաթոշակները, ասաց Փաշինյանը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը 5-7 կառավարության նիստից առաջ անդրադարձել է օրերս գրանցված ողբերգական վթարներին, որոնց հետևանքով Հայաստանի քաղաքացիներ են մահացել։ Բոլորդ գիտեք, որ ոստիկանությունում նոր օրենքի նախագիծ է մշակվել, որի հիմնական նպատակը կարգազանց վարորդներին ընդհանրապես երթևեկությունից հեռացնելն է։ Այսինքն այն վարորդները, ովքեր պարբերաբար և չարամիտ խախտումներ են թույլ տալիս, պետք է երթևեկությունից ընդհանրապես հեռացվեն։ Նախագիծն ազգային ժողովում է և կարծում եմ մենք ազգային ժողովի հետ պետք է քննարկենք, թե ինչ ժամկետներում կարող ենք հնարավորինս շուտ այդ նախագիծն ընդունել, նշեց վարչապետը։ Փաշինյանը նաև ասաց, որ անհրաժեշտ է քաղաքացիներին հնարավորություն ընձեռել համապատասխան ծրագրային ապահովման միջոցով երթևեկության կոպիտ խախտումներն արձանագրել և ուղարկել ոստիկանություն։ Դիմելով Հայաստանի ոստիկանապետ Վալերի Օսիպյանին, Փաշինյանը նշեց, որ պետք է կրկնակի եռակի ուժեղացնել ճանապարհային երթևեկության վերահսկողությունը և ոստիկանությունը պետք է ձեռնարկի ամենակոշտ միջոցները կարգազանց վարորդների նկատմամբ։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն Արթուր Գոյունյանին նշանակել է Հայաստանի քրեակատարողական ծառայության պետ։ Այդ մասին որոշումը հրապարակվել է կառավարության կայքում։ Մինչ նշանակումը Գոյունյանը զբաղեցրել է Հայաստանի քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջանների քնչական բաժնի պետի պաշտոնը։ Հայաստանի կառավարությունը մտադիր է մեկ ծրագրի շրջանակում լուծել Սպիտակի ավերիչ երկրաշարժից տուժածների բնակարանային խնդիրը։ Այդ մասին 5-7 կառավարության նիստից առաջ հայտնեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Մենք կլուծենք քաղաքացիների բնակարանային խնդիրը, որոնց նկատմամբ դե յուրե ամրագրված են պետության պարտականությունները։ Այդ նպատակով կհատկացվի 3 միլիարդ դրամ, մոտ 6.2 տասնորդական միլիոն դոլար, ասաց Փաշինյանը։ Հայաստանի առողջապահության նախարարությունը տեղեկություններ է հաղորդել Արարատի մարզում 7 մարդու կյանք խլած սարսափելի վթարից տուժածների առողջական վիճակի վերաբերյալ։ Ինչպես հայտնում են գերատեսչությունից, պատահարից տուժած քաղաքացիներից 5-ը շարունակում են բուժումը հանրապետության տարբեր բժշկական կազմակերպություններում։ Ճառագայթային բժշկության և այրվածքների գիտական կենտրոնում գտնվող 2 քաղաքացու առողջական վիճակը շարունակում է մնալ ծանր։ Արարատի բժշկական կենտրոնում բուժում ստացող 1 քաղաքացու առողջական վիճակը գնահատվում է բավարար։ Էրեբունի բժշկական կենտրոնում գտնվող 1 քաղաքացու առողջական վիճակը շարունակում է մնալ կայուն ծանր։ Արմենիա բժշկական կենտրոնում բուժում ստացող տուժածի առողջական վիճակը բժիշկները գնահատում են միջին ծանրության։ Նշվում է, որ բոլոր կենտրոններում տուժածները ստանում են անհրաժեշտ ծավալով բժշկական օգնություն և սպասարկում։